Ապավենբերնա փոխադրող ընկերության նախագահ Գագիկ Աղաջանյանը մեր տաղավարում է։ Պարոն Աղաջանյան, շնորհակալ եմ շատ ուր ժամանակ գտաք եւ եկաք մեր տաղավար։ Մենք տարիներ շարունակ ունենք լոգիստիկ խնդիր, տրամաբանականներ շրջափակման մեջ էին գտնվում, բլոկադայի մեջ էինք, բայց տարիներ շարունակ էլ անդադար խոսում ենք այլ ուղիների մասին, այլ հնարավորությունների մասին, եւ այդ հնարավորությունները մեզ ոչ մի կերպ չեն հասնում։ Նախ գանք ամենակարևորից։ Մեր հիմնական առևտրատնտեսական գործընկերը Ռուսաստանի Դաշնությունն է։ Մենք մեր առևտրի արտաքին առևտրի մոտավորապես 1/3-ը անգամ ավելին իրականացնում ենք դեպի Ռուսաստան, բայց Լարսը կարծես մի այս գիլյոտին լինի մեր գլխին կախված, յուրաքանչյուր պահին կարող են կնել եւ ամբողջ բեռնափոխադրման համակարգը խնդրի առաջ կկանգնի։ Որն է պատճառը Լարսի մասով? Քաղաքականություն, դիվանագիտություն, թե պարզապես եղանակ եւ հնարավորություններ։ Բաշխակալություն հրավերի համար հաճույքով եկա, փորձեմ սկսել հենց ուղակի հարցից։ Լարսը դարպասն է դեպի Ռուսաստանի Դաշնություն մեզ համար, առայժմ միակ։ Այսպես թե այնպես շրջանցել այդ կետը մենք դեռևս չենք կարող։ Լարսի դարպաս լինելը չի պայմանավորված միայն Հայաստանի համար դարպաս լինելով, դա դարպաս է նաև Վրաստանի համար, դարպաս է նաև շատ դեպքերում նաև Թուրքիայի համար։ Մի քանի հանգամանք կա, որը հաշվի չառնել մենք չենք կարող։ Այն որ տրադիցիոն հայկական տրանսպորտային միջոցները երթևեկում են Լարսով, բոլորիս համար հայտնի է, պարզ է։ Այն որ ռուս-ուկրաինական այս հակադրության կամ պատերազմի հետևանքով Սև ծովով երթևեկող նավերի քանակը կտրուկ նվազեց, դա բացահայտ է եւ դա նույնպես փաստ է։ Այն որ ավելի անվտանգ եւ ավելի մատչելի եւ ավելի օպտիմալ ճանապարհ է Վրաստանը որպես տարանցիկ երկիր օգտագործել եւ թուրքական տրանսպորտային միջոցները Վրաստանի տարանցմամբ հասնում են Ռուսաստան, դա էլ է արդեն փաստ։ Այդ քանակը ընդհանրապես Լարսի համար որպես անցակետի չափազանց մեծ է։ Նայեք, ըստ էության, երբ որ ճանապարհը շահագործվում էր եւ ընդհանրապես գոյություն ուներ եւ մենք օգտվում էինք, համարվում էր, որ ռազմավրացական ճանապարհը կամ վիրական, այդպես էլ անվանման մեջ արդեն դրված է Վայենը Կրուզիվսկա դարակ, իսկ նրա նշանակությունը ռազմական է, նրա նշանակությունը բացարձակվում որպես տնտեսական կապի ճանապարհ երբևիցե չի նախատեսված եղել։ Սահմանային անցումը ընդհանրապես նախատեսված է մոտավորապես 100-ից 120 մեքենա մի ուղղության վրա և հակառակ ուղղությամբ, այսինքն մոտավորապես պատկերացնում էին, որ տուրիստներ, էկզոտիկ ճանապարհ եւ այլն գեղեցիկ կարող է ինչ-որ մեկ ուզենա անցնել։ Այդ իսկ պատճառով որպես տնտեսական կապի ճանապարհ երբեք դա չի եղել նախատեսված։ Հիմա փաստը մնում է փաստ։ Փակվեցին բոլոր հնարավոր ճանապարհները, դուք գիտեք, որ հարավային Օսիայով նույնպես կգոյություն ունի ճանապարհ, ռազմական հարաբերություն, ռազմաքաղաքական հարաբերություններից ելնելով Վրաստանի եւ հարավային Օսիայի, եւ 2008 թվականի այդ պատերազմի հետևանքով, երբ Ռուսաստանն ու Ռուսիան եւ Աբխազիան ճանաչեց որպես անկախ պետություններ, այդ ճանապարհը նույնպես փակվեց։ Աբխազիայի հետ կոնֆլիկտային իրավիճակը 90-ականներից էր դեռ սկսվել, սկզբներից, դա այդպես էլ շարունակեց, այդ ճանապարհն էլ փակվեց, եւ երկաթուղին եւ ավտոճանապարհը նույնպես։ Փաստորեն գոյությունն էր նախկինում նաեւ Ամիսոնի Պերևալ, այսպես որ շատ ճանաչված անվանումով, սակայն անհամեմատ ավելի բարդ ճանապարհ, որը այսօր չի էլ շահագործվում, որովհետև իրոք բարդ է եւ երկար տարիներ չի սպասարկվել եւ այդ ճանապարհը ռեանիմացիայի ենթարկել, նույնպես շատ մեծ միջոցներ են պետք գալու։ Եվ դրանով իսկ երկրորդ դուրն էր բացվելու իբր թե Ռուսաստան, բայց միևնույն է այսօր դա առայժմ ռեալ չէ։ Իհարկե կարելի է այդ մասին մտածել, ծախսել գումարներ, ինչ որ, բայց դա էլ է հարց, թե ով պետք է դա անի։ Այնպես որ մենք ունենք այն, ինչ այսօր ունենք։ Հիմա փորձենք հասկանալ Ռուսաստանի Դաշնության, Թուրքիայի, Հայաստանի եւ մասամբ նաեւ այլ ավտոտրանսպորտային միջոցներ, դա կարող է լինել բելարուսական, ղազախական, որոնք գալիս են Անդրկովկասյան տարածաշրջան եւ վերադառնում են, օգտվում են այդ ճանապարհից։ Հաշվի առնելով տրանսպորտային միջոցների ազատումը Ռուսաստանում, այսինքն զուտ բեռնատարների, որոնք որ այլևս չեն կարող գնալ Եվրոպա,
եւ նրանց աշխատանք չունենալը միջազգային վերդափոխադրումների ոլորտում ստիպում է նրանց փորձել այլ շուկաներ գալ, եւ այլ շուկաներից մեկը նաեւ անդրկովկասյան շուկան է, Հայաստանը եւ մասամբ նաեւ Վրաստանը, ճնշով Վրաստանի տնտեսական կապը Ռուսաստանի հետ այնքան էլ խաթարված չէ, այո. Եվ այս ամենը բերեց այն վիճակին, որին մենք այսօր ականատես ենք։ Դրանից բացի տեղի ունեցավ այնպիսի իրավիճակ, երբ որ ապրիլ ամսին շատ առատ ձուն եկավ։ Ինչ է նշանակում վերին լարսում ձուն, դա նշանակում է, որ նախ ձյան ընթացքում ընդհանրապես ոչ մի մաքրման աշխատանքներ չի լինում, մինչև դա չդադարի։ Դադարելուց հետո վտանգ կա, որ այդ ձյունը ընդհանրապես սարերից իջնի, եւ դուք գիտեք, դա անհամեմատ ավելի վտանգավոր է, եւ այդպիսի բաներ եղել են, եւ այնտեղ մարդիկ եւ տրանսպորտային միջոցներ ընդհանրապես կորել են, ոչնչացել են։ Այդ ժամանակահատվածում տեղի ունեցավ ավտոտրանսպորտային միջոցների կուտակում։ Այդ կուտակումը իր հերթին բերեց նաև իրավիճակ, երբ այստեղից եւ այն կողմից ոչինչ չէր անցնում, իսկ հետևից ավելանում էր։ Հետո սկսեց շարժը, շարժից հետո նույն իրավիճակը պահպանվեց, որովհետեւ եթե մեկ օրվա ընթացքում հնարավոր էր բաց թողնել 300, 400 կամ 500 մեքենա, մի այդքան հլը մի բան էլ ավել, մյուս կողմից ավելանում էր։ Եվ այդ ձնագնդի նման, որքան գնում էր, փոխանակ թվում էր, թե պետք է մաշվի, ընդհակառակը ավելանում էր եւ ավելանում էր։ Պետք է ասել, որ մեր շատ դեպքերում դժգոհությունը, որ ինչու ավելի շատ չի անցնում այդ անցակետով, օբյեկտիվորեն այնքան էլ արդարացված չէ, որովհետեւ գիտեք, իրոք նախատեսված չի, որ պետք է մեկ ուղղության վրա 500-ից ավել մեկ օրում մեքենա անցնի։ Դա երրապատիկ, քառապատիկ անգամ ավել է, քան ստե նորմատիվը, որը ի սկզբանե նախատեսված է։ Թողունակությունը այդքան չունի պարզապես։ Այդ պարզապես ֆիզիկապես չի, եթե նույնիսկ անցնում են, դա իրոք մաքսային ոլորտի աշխատողների, համանապարզ ոլորտի աշխատողների, այդ ոլորտում աշխատողների, այդ կետում աշխատողների ֆենոմենալ աշխատանքի շնորհիվ քրտնաջան ինչ որտեղ, գիտեք, բավականին բարդ է։ Ես հասկանում եմ, մենք շատ լավ բոլորս էլ պատկերացնում ենք, թե ինչ է նաև ինչ բացասական երևույթներ են այնտեղ տեղի ունենում։ Այո, փաստը մնում է փաստ, որ շատ-շատ կառույցներ օգտվեցին այդ իրավիճակից։ Մեկ մեքենա հերթի մեջ ինչ որ ձևով առաջ գցելու համար եւ տասնյակ հազարավոր ռուբլիներ են վճարում Զարթուղի ճանապարհներով իրենց հարցը լուծելու համար։ Եվ այդ դա էլ է աշխատում, դա էլ է իրականություն։ Դա կյանք է, եւ թաքցնել, ասել, որ այդպիսի բան չի լինի, ինձ հերթական խնդիրներ կան, խնդիրները լուծողներ։ Այո, առաջանում են խնդիրներ, եւ գիտեք, առավել եւս Ռուսաստանի դաշտությունում, առավել եւս, որտեղ միշտ այդ խնդիրները նմանատիպ ձևով, նման տիպով լուծվել են եւ շարունակում են լուծվել։ Հիմա արեք մի փոքր այլ ձևով այդ հարցին մոտենանք։ Մենք ունեցել ենք մեր անկախության տարիներին իրավիճակ, այս 30 տարվա ընթացքում, ունենալով Ռուսաստանի հետ տնտեսական այդպիսի կապ, երբ մոտ 6 տարի անընդմեջ, մեկ օրով նույնիսկ լարսը չի բացվել, 5 տարուց մի փոքր ավելին եղել է այդպիսի։ Հա, բայց այդ ժամանակ կար ոսական ճանապարհ։ Այդ ժամանակ ոսական ճանապարհը դեռ այնպիսին չէր, ինչպիսին մենք կուզենայինք որ լինել, դա նաև պակաս ծախսատար եւ բարդություններ ունեցող ճանապարհ չէր, բայց իրավիճակը փրկում էր, այո, ստաբիլ աշխատող նաև լաստանավը։ Մենք ունեցել ենք իրավիճակ, երբ որ Սև ծովում լաստանավի աշխատել, ինչպես ավտոմոբիլային, այնպես էլ երկաթուղային։ Այսինքն մեկը մյուսից անկախ լաստանավ էր։ Վերջին հաշվով լաստանավը, հերոստատիտողի համար ասեմ, ընդհանրացված, որ լաստանավը, ի տարբերություն մյուս նավերի, այսպես ասեմ, տրանսպորտային միջոցը, որը տեղափոխում է տրանսպորտային միջոցը, երկաթուղային վագոն, ավտոմեքենա։ Իսկ մտավ, հա, եւ շարունակեց ընթացքը ծովի գետի այն ափին կամ ավելի այլ լավահանգստում։ Հիմա մենք ունեցել ենք այդ իրավիճակ, եւ զուգահեռ աշխատել են եւ երկաթուղային, եւ ավտոմոբիլային։ Թեթևացրել է բանողաջանը։ Մասամբ թեթևացրել է։
Նույնիսկ եթե այսօր մենք ունենայինք լաստանավորը կաշխատեր, այս ծավալների պայմաններում դա փրկություն չի լինի։ Միակ նշանակ դա չի կարող լինել, որովհետև նայեք ինչումն է հարցը։ Լաստանավը սահմանափակ հնարավորություններ ունի։ Դուք լսել եք, մեր կառավարությունը որոշում է ընդունել, որ այս ամիս, այո, ամսի 15-ին լաստանավը իր առաջին ուղերթը պետք է կատարի։ Հիմա արեք տեսնենք ինչ է իրենից այդ լաստանավը ներկայացնում։ Կոնկրետ խոսք է գնում մեկ նավի մասին, որ ունի իր չափորոշիչները, իր պարամետրները, ունի իր հնարավորությունը, եւ այդ լաստանավի աշխատանքը դիտարկվելու է որպես այլընտրանքային, արդյոք նա այլընտրանքային է։ Նախ այդ լաստանավի ամենամեծ զորությունը դա երկաթուղային վագոն տեղափոխելն է։ Հիմա երկրորդ հարցը, եթե լաստանավը տեղափոխելու է երկաթուղային վագոն, ապա Ռուսաստանի Դաշնությունը ունի ընդամենը մեկ նավահանգիստ Սևծովում, մեկ նավահանգիստ, ուր կարող է մտնել, որտեղ հնարավոր է, որ այդ վագոնները վերնաթափվեն, այսինքն իջեցվեն նավից, հա, համապատասխան կապը պետք է ստեղծվի այդ ռուսերն ասած ապարել այդ կամրջակը, որը հնարավորություն է տալի նավը միացնել ցամաքին, հա, նավամատույցին, հետևաբար այդ նավը մտնելու է Պորտ Կովկաս։ Ինչու եմ ես սրա վրա դնում շեշտը, նույն նավը հնարավորություն ունի տեղափոխելու նաև ավտոմեքենաներ, բայց արդեն ավելի սահմանափակ քանակի, եւ խոսքը բեռնատար մեքենաների մասին, բեռնատար ֆուրերի մասին է խոսքը, այսպես ասենք ֆուրեր, պայմանական ասենք ֆուրեր, հա, այդ եվրոստանդարտը 10-360 մետր երկարություն ունեցող կիսակոցորտներով մեքենաները, մեքենայի լաստանավի պոտենցիալը մոտավորապես մոտ 45 մեքենա է, և նույնիսկ եթե ընդունենք տեսականորեն, որ այդ լաստանավը կտեղափոխի 45 բեռնատար, դա էլ մի փոքր պայմանական է, որ ներողություն եմ խնդրում, 45 բեռնատար եւ պլյուս վագոններ, ճիշտ հասկացա՞ք, թե կամնա ոչ պլյուս վագոններ, այդտեղ կա դրա հնարավորությունը տեսականորեն, բայց կան իրենց բարդությունները, լաստանավը պետք է կահավորված լինի համապատասխան քանակի անվտանգությունից ելնելով եւ ծովային փոխադրումների ստանդարտներից ելնելով, որ ընդունված է ամբողջ աշխարհում, այդ կայուտաների քանակը պետք է համապատասխանի վարորդների քանակին, այսինքն վարորդը չի կարող նավի վրա լինել նավի պարզապես քայլել եւ զբոսնել, պետք է նա ունենա տեղ, որտեղ պետք է հանգստանա, դա մեկ գիշերվանից ավել, 24 ժամից ավել գնալու է այդ նավը, այսինքն այստեղ պետք է դա էլ ունենա, այդ նավը մի փոքր սահմանափակ է, 25-ը կայուտա ունի, եթե ես չեմ սխալվում, դա էլ է խնդիր, բայց լավ, ընդունենք այդ ամենի չէ, ընդունենք մեքենաների մեջ ամենի 45 մի լաստանավը մի ուղերձ է կատարում դեպի Պորտ Կովկաս եւ վերադառնում է, որպեսի հաջորդ 45-ը տանի, լավագույն դեպքում, անհավանական լավագույն դեպքում եմ ասում, դա կտևի մեկ շաբաթ, այսինքն մեկ գնալ եւ մեկ հետ դառնալ, մեկ շաբաթ, այո, ռուսները ասում են, մեկ անգամ գնաց փոթից, ենթադրենք չէ՞ փոթին արդեն մերժել է, չի ընդունելու այդ տավը, խոսքը գնում է ամենայն հավանականությամբ Բաթումի նավահանգստից, գնալու է մինչև Պորտ Կովկաս նավահանգիստ եւ վերադառնում է, մեկ ուղերթը տևելու է մեկ շաբաթ, լավագույն տարբերակն եմ ասում, եթե չեղավ քամի, եթե չեղավ ալիք եւ այլն եւ այլն եւ այլն, լավ, շաբաթում 45 մեքենա հանեցինք, մեկ շաբաթում 45-ը գնաց, վագոնները չեք հաշվում, պարոն Աղաջան, մի րոպե, մեքենան գնաց, երկաթուղային վագոնը երբեք այլ ընտրակ չի լարսին, այս է ամենաբարդ խնդիրը, ավտոմեքենան կարող է թեթևացնել լարս գնացող մեքենաների քանակը, այդտեղից 45 հատը հանենք, լավ, 45-ը հանեցինք, բա մնացածը, դե մնացածն են թող երկաթ գծով ուղարկեն։ Հիմա նայեք, դա այդպեսի միամիտ կարծիք ունեն նաև մեր այն մարդիկ, ովքեր որ դրա մասնագետները չեն, դա միայն բարի ցանկություն է, ես էլ կուզենայի, որ դա փոխարինվեր երկաթուղով, փոխարինվեր ավտոփոխադրումները, այդպես չի եղել, այդպես չէ եւ դժվար թե այդպես լինի, իհարկե կգտնվեն որոշակի բեռների տեսակներ, որոնք հնարավոր կլինի երկաթուղով փոխադրել, բայց հիմնականում
եթե դուք նայում եք Բեռների տեսականին, որը տեղաշարժվում է, տեղափոխվում է, այն ծավալները, որով մենք փոխադրումներ ենք անում, որի փոխադրումները մենք անում ենք, այդ ծավալները չեն փոխադրվում, չեն կարող փոխադրվել երկաթուղով. Կան Բեռներ, որոնք այո տեղափոխվում են, նույն ծորենն է հնարավոր փորձել տեղափոխել. Մասամ կարելի մետաղական այս կոնստրուկցիաներ, հա, արման ամրաններ, չգիտեմ, այդ անկյունակներ, այլ մետաղի տեսականի է գալիս Հայաստան, դրանք տեղափոխել, հնարավոր է նույնիսկ վառելիք միգուցե հնարավոր լինի տեղափոխել, այսինքն ինչ որ մաս իհարկե կտեղափոխվի, բայց եկեք ու տեսեք, դա հնարավոր է միայն այն տնտեսվարող սուբյեկտին, որը մեծածավալ տնտեսական գործունեություն է վայելում, իրականացնում, հիմա փոքր միջին բիզնեսմեն է, որը մեկ բերդատար բեր տանելով ինքը իր ամբողջ բիզնեսը դրանում կառուցում, ու հաջորդը կարող է մի 10-15 օր հետո մի հատ էլ տանել, եւ ուրախանում է, որ 10-15 օրում մեկ բերդատար ապրանք է կարողանում վաճառել, իրեն ասեք միանգամից երկաթուղային վագոն բարձի, որտեղ էս բարձի հետ, մեկը 3 է դառնալու, այսինքն խոշոր տնտեսվարողին, այո, ծորեն ներկրողին միգուցե, դա էլ հլը պետք է հաշվել, որքան գումարներ կտնտեսվեն, միգուցե նաև ձեռնտու լինի որոշ չափով, բայց միևնույն է, լարսը պետք է ունենա հնարավորություն աշխատելու, դա մեզ համար ամբեկանելի ուղղությամբ։ Շատ լավ, պարոն Աղաջանյան, հա, հարց մնում է սեղանի վրա, լարսը չի կարողանում այս պահին սպասարկել այդ ծավալի մեքենան, լաստանավը եւս չի կարող ամբողջությամբ փոխարինել։ Ապա ինչպիսի ինչ մենք ապա շրջապակման ճանապարհով ենք գնում Երևանից Նախիջևանով, Մեղրիով, Բաքվով, երկաթգից ենք սկսում օգտագործել դեպի Ռուսաստան, որ մեր լավ մեր լուծումը ո՞րն է, ավիափոխադրումները։ Ավիափոխադրումները ընդհանրապես որպես լուրջ բեռնափոխադրումների ոլորտ չի կարելի նայել, դա բացառության բացառիկ բեռներն են հնարավոր ավիացիայով փոխադրել, կամ չափազանց թանկարժեք բեռները, այնպես որ դա չենք էլ քննարկում, դա լուրջ չէ, չի կարելի ցորենը վերել ինքնաթիռով կամ չէ։ Դե՞տ եմ ասում, անհավանական է, դեպքում ի՞նչ անում։ Հիմա նայեք, այո, հնարավոր է, որ իրականություն դարձնել լաստանավային աշխատանքը ոչ թե մեկ նավի, այլ մի քանիսի, պետք է կարողանալ փորձել, բայց այս էտապում ես դրան չեմ հավատում, հիմա փորձեմ նաև հիմնավորել, հիմա պատկերացրեք իրավիճակ, եկեք ռեալիստ լինենք, վերջի 7-8 տարվա ընթացքում ռեգուլյար աշխատող տրանսպորտային կոմունիկացիա Ռուսաստանի Դաշնության եւ Վրաստանի նավահանգիստների միջեւ չկա, կան տարբեր ծովային ընկերություններ, որոնք այստեղ ոչ ուղղակի, հա, օրինակ նավը շարժվել է Փոթի նավահանգստից գնացել է ընդհանրապես Կոնստանցիա կամ Վարդա, հետո հայտնվել է Նովորոսիսկում, հետո հայտնվել է ասենք 1/3 նավահանգստում, այսինքն գծային նավեր, որոնք մշտապես աշխատում են, այդ ոչ ուղղակի տրանսպորտային կապ ինչ որտեղ եղել է, բայց ոչ ուղղակի, այսինքն զուտ Վրաստանի նավահանգստ երկաթուղի չի եղել, չէ, երկաթուղի մենք չունենք, երթուղի չի եղել, երթուղային նավեր, երթուղային նավ, գծային, այդպես էլ կոչվում են այդ նավերը, ընդհանրապես երկու տիպի են լինում, իրենց աշխատանքը երկու ձևով է կազմակերպում, գծային նավեր եւ տրամփային, թափառական, տաքսու նման, ունես բեռ, պատվիրում ես, գալիս է, փոխադրում ես, վճարում ես, կամ որոշակի ժամանակահատվածով ձեռք ես բերում այդ նավը, ու ժամանակային առումով մի քանի անգամ ուղերձ ես կատարում եւ դրանով ավարտվում է, իսկ գծային նավերը պետք է աշխատեն երթուղային տաքսու կամ ավելի ճիշտ նման հստակ դուրս գան կոնկրետ նավահանգստից կոնկրետ ժամանակացույցով եւ կոնկրետ նավահանգիստ կոնկրետ ժամանակացույցով հասնեն, եւ այդպես է դա աշխատում, գծային նավ չի եղել, հիմա պատկերացրեք 5 տարի, 6 տարի այդպիսի նավ գոյություն չունի, եւ այս քաղաքական իրավիճակում բոլորը հստակ պատկերացնում են Ռուսաստանի դեմ ինչ տնտեսական, քաղաքական, հա, արշավ է տեղի ունենում, եւ այս ֆոնի վրա Վրաստանի նավահանգստից գծային նավ է սկսում աշխատել դեպի Ռուսաստանի Դաշնություն։ Դե արդարացումը հայկական կողմն է։ Ես ընդունում եմ, որ արդարացնել տեսականորեն, փորձել եւ ասել, դա պետք է նաեւ կարողանան արդարացնել։ Այսա հենց ասում եք, ի՞նչ անել, այսա պետք է անել։ Մենք պետք է կարողանանք մեր այնպիսի դիրքորոշում ունենալ, մեր գործընկերներին այնպես համոզել, որ սա վերջին հաշվով Վրաստանը տվյալ դեպքում
ճշտապակման մեջ չի։ Սա եւս մեկ պատուհան է, կամ նույնիսկ հա փոքր պատուհան է, որը հնարավորություն է տալիս Հայաստանի շնչելու եւ այս բերդափոխադրումները իրականանում են Հայաստանի տնտեսական շահերից ելնելով։ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև տնտեսական կապի համար, այլ ոչ թե դա Ռուսաստան Վրաստան տնտեսական կապն է։ Իսկ ցույց եմ նրանք աշխատել են այդ ուղղությամբ բացատրել։ Ես հենց այդ ուզում եմ, որ մեր մտահոգություններում դա կա։ Հաջորդը այն լաստալավը, որի մասին մենք հիմա խոսում ենք, որը պետք է մոտավորապես մեկ շաբաթից հետո արդեն սկսի այդ աշխատանքները, այդ լաստալավը առայժմ չի գտնվում այնպիսի մարդկանց սեփականության ներքո, կամ որը երաշխիք է տալիս, որ այդ լաստալավը մշտապես աշխատի։ Այսինքն մենք չենք գնում։ Ոչ։ Բայց ի՞նչ ենք անում, վարձակալում ենք։ Այսա արդեն, նայեք, հիմնադրվել է մի կազմակերպություն Հայաստանում գրանցված, որը այս էտապում, այս պահին բանակցում է այդ լաստանավի ձեռքբերման համար։ Ես ողջունում եմ փառք ու պատիվ այն մարդկանց, ովքեր որ գումար են ներդնում, գոնեն, որպեսզի այդ լաստանավը անցնի այդ կազմակերպությանը։ Բայց կան նույն մտահոգությունը, ինչ որ մենք նախկինում ունեցել ենք, երբ որ լաստանավը աշխատում էր, եւ երբ որոշակի ժամանակ անց, մի քանի տարի անց, այդ աշխատանքը դադարեց լինել շահութաբեր, եւ լաստանալի սեփականատերը որոշեց, որ ինքը կարող է այլևս չգնալ Փոթիից դեպի Պորտ-Կովկաս, այլ աշխատել այլ ուղղությամբ, ենթադրենք Սամսուն կամ Տրաբզոն Կովկաս նավահանգիստ, փառք ասու Թուրքիա։ Բայց մենք չենք վարձակալում դա։ Այո, հիմա նայեք, մենք ընդամենը 6 ամիս ժամանակահատվածով պայմանագիր ենք ընկնում, որ պետական դոտացիայով այդ լաստանավի նվազագույն ծախսերը կհոգանք։ Կառավարությունը ուզում է մեկ ուղերթի համար, այդ որ պետք է մի հատ գնա եւ վերադառնա, վճարել մոտ 60 միլիոն դրամ գումար, 120,000 դոլար։ Այո, 120,000 դոլար։ Մենք որ խոսեցինք, դա մոտավորապես մեկ ամսվա ընթացքում, հա, 360-400,000-ի սահմաններում պետք է լինի, եթե 3 ուղևոր կատարեց, եթե 4 արեց, որը էլի շատ խնդրահարույց է, բայց ենթադրենք լավագույն տարբերակը 4, որտեղ մենք իհարկե ձեռնտու ենք, որ կա շատ գնագա, այնքան լավ է։ Եթե մենք 4 ուղերտ կատարեցինք, դա 480 կես միլիոնի սահմաններում գումար է։ 6 ամիս դոտացիայով այդ լաստանավը պահելու դեպքում Հայաստանի կառավարությունը կվճարի իր բյուջեի, մեր բյուջեից մոտ 3 միլիոն դոլար 6 ամիս։ Տեսականորեն, իհարկե, եթե այլ խոչընդոտներ չլինեն, այդ Վրաստան, իշխանություններ, քաղաքական մոտիվացիա, տեսականորեն այդ նավը իհարկե կաշխատի։ Աշխատի 6 ամիս նվազագույն իր մինիմում ծախսերը հոգալու դեպքում, այս դոտացիան կպահի։ Մեր մտահոգությունը մնում է նույնը, իսկ 6 ամիս հետո Լարսը 6 ամիս հետո ոչինչ չի փոխվել, ընդհակառակը հələ մի հատ զմերա գալու, որը ավելի է բարձր։ Ուցի առհասարակ ավելի լավ կլիներ զմերը աշխատացնել համառը բաց թողնել, չգիտեմ, հետ աշխատել։ Դա շատ դժվար է, գիտեք, ասում եք ամենա աշխատող պերիոդում դու լաստանավը վերցնում ես, ամենայն թեթև ժամանակում հետ ես տալի, դե խաղալիք չի, դա մի քիչ բավականին բարդ է։ Այստեղ մենք ունենք մի այսպիսի մտահոգություն եւ ընդհանրապես ես կուզենայի, որ դա այդպես լիներ, որպես սեփականատիրը չդու չես կարող ստիպել 6 ամիս հետո ասել, դե գիտես ինչ, վնասով ես աշխատում, կամ նվազագույն շահույթով ես աշխատում, պատրիոտիկ, հա, հայրենասիրական դրդումներից ելնելով շարունակի աշխատել։ Բիզնեսի օրենքը այդպես չի լինում, այսինքն նա եթե տեսա, որ շահութաբեր չի եւ ընդհանրապես վնասատա ու վնասաբեր է իր համար, նա այդ նավը պետք է տանի այլ նավահանգստերի միջև աշխատացնի, որովհետեւ գումար է դրել եւ պետք է այդ գումարը ինչ որ ձեւով յետ ստանա, չէ՞, բիզնես է անում։ Հետեւաբար այդ 3 միլիոնին մեզ անհրաժեշտ կլիներ եւս մի 3 միլիոն ավելացնել եւ այդ նավը, որի մասին խոսում են։ Հա, իրականում գինն ինչպիսին է, էլի, գինը հասկանում։ Տվյալ դեպքում այն նավը, որի մասին հիմա խոսք է գնում, իմ մասնագիտական գիտելիքներից ելնելով ես կարող եմ ասել, որ խոսքը կարող է գնալ 5-ից 6 միլիոնի մասին։ Կոնկրետ այս նավի մասին է։ Ես անունը չեմ տալիս, չնայած բոլորն էլ դա երևի արդեն ով այս ոլորտում գործունեություն է ծավալում, հստակ պատկերացնում է, թե այդ պարամետրները ունեցող նավը որն է։ Հիմա հարցը հետևյալն է, որ
Չես էլ կարող որ ավելի մեծ նավ ձեռք բերել։ Ինչու՞։ Հիմա նայեք, ավելի մեծ նավը չի կարող եւ երկաթուղային վագոն տեղափոխի եւ ավտոմեքենա։ Դե փոքր կարող է, մեծը չի կարող։ Մեծ եւ լինել այնպիսի մեծության, որը Կովկաս նավահանգիստ կարող է մտնել։ Կովկաս նավահանգիստը գտնվում է Կերչի նեղուցի հենց ամենա-ամենա այդ կետում, որտեղ Ազովի եւ Սև ծովի միացումն է, այդտեղ այնպիսի հոսանքներ են, որ այդ նավահանգստի հունը, խորությունը 5 մետր չի հասնում։ Մեծ նավ, որը ունենա հնարավորություն երկաթուղային վագոն տանել, չի աշխատի։ Պարզապես չի կարող նավահանգիստ մտնել։ Ի միջայլոց թեմայից մի փոքր շեղվելով ասեմ, Ֆարվատը, որով որ մտնում է Սև ծով Կասպի Ազովից եւ հակառակը, միշտ գտնվել է ուկրաինական կողմում, այդ խորը հոսանք այդտեղ, ռուսական կողմում ծանծաղուտ է, եւ այն որքան էլ դու փորձես մաքրել, դու չես կարող, եթե այս հունը բերելու է, այո, հունը 5 մետրի վրա է, 4 մետրի վրա է, դու ուզում ես 9 մետր փորի նավահանգստում, դա անմիջապես լցվելու է, այդտեղ մեծ հոսանքներ են, մեծ նավ այդտեղ չես կարող մտցնել։ Շատ բարի, դա ավելի խելքին մոտ չի, որ մենք գնենք այդ նավը, քան անիմաստ 3 մետր։ Ես գտնում եմ, որ այո, հիմա փորձեմ հիմնավորել ինչու։ Գնելու պայմաններում մենք վստահ ենք, որ այդ նավը այլևս ոչ մտեղ չի դա։ Հայաստանի կառավարությունը այդ նավը չի կարողանա թողնել, ասենք, եթե նա սեփականատեր է կամ հիմն, ասենք, վերահսկելու իրավունք ունի փայատեր այդ նավում, նա երբեք թույլ չի տա, որ այդ նավը գնա այլ ուղությամբ։ Դա մերն է, աշխատելու է մեր շահերից փխելով, ելնելով եւ ամեն ինչ դա արվելու է կարիքներից։ Այո, եւ մեր կարիքներից ելնելով, եւ մենք պետք է այդ դեպքում մի փոքր իրավիճակ էլ կարող ենք փոխվել, որտեղ դու կարող ես եւ քեզ ներկայացնել մեր արեմեցյան, այսպես ասեմ, պարտներներին եւ գործընկերներին եւ մեծ երկրներին, որոնք եղանակ են ստեղծում այս մեծ քաղաքականության մեջ, որ վերջին հաշվով սա մեր փոքրիկ դուրն է եւ պատվանն է Հայաստանին եւ Հայաստանի կառավարությանն է, որը Հայաստանի տնտեսվարողների համար աշխատող նավ է։ Միայն Ռուսաստանն ենք աշխատում այդ նավով, թե կարանք այլ նավահանգստներ են աշխատում։ Այլ նավահանգստներ տպավորություն է, որ միմիայն Հայաստան-Ռուսաստան կապն է, բայց այդ լասնա, օրինակ, Եվրոպա չի կարող տանել ապրան։ Ոչ։ Հիմա փորձեմ, Եվրոպա, օրինակ, հա, Կոստանցիա նավահանգիստ, Վարնա նավահանգիստ, այո, այդ լասնալավը կարող է գնալ։ Բայց մենք տնտեսական կապ եւ երկաթուղային կապ ունենալու այդ երկրների հետ անհրաժեշտություն չունենք, որովհետեւ այդպիսի վերդապոխադրումների պահանջ չունենք։ Պարզապես դրա պահանջը այսօր շուկայում չկա։ Իմ երկաթուղային վագոնը տարեք հասցրեք, եւ դա պետք է մշտապես ունենալ երկկողմանի այդ կապը։ Դե կարող է խթան հանդիսանալ գուցե։ Դե չէ կարող, գիտեք, ասում ես, հսկայական ներդրումներ անել, թողնավը գնա-գա, գնա-գա, եւ ամեն մի ուղերթը, պատկերացեք, ինքնարժեքը մոտավորապես այդքան է, ինչքան որ ես ասի 120,000 մեկ ուղերթի ժամանակ։ Չէ, եթե այդ ծավալն էլ, հեռավորությունն էլ հաշվի առնենք, վստահաբար գինը փոխվելու է։ Եթե մենք հիմա խոսում ենք Վարդա եւ Փոթի միջև, դուք գիտեք, Սերծովի ամենահեռավոր երկու նավահանգիստը շեցիք տվյալ դեպքում։ Այնպես որ դա այլ բան է, ավտոմոբիլային լաստանավեր կան, Ուկրաինայի նավահանգստերից դեպի Վրաստանի նավահանգիստներ միշտ եղել են լաստանավեր, արդեն մի 10-20 տարի աշխատում են, անխափան էլ աշխատել են, եւ մենք այդ լաստանավերից այսօր էլ օգտվում ենք, կապ, դա անհրաժեշտությունը չկա այդտեղ լաստանավ դնելու, այդտեղ լաստանավեր կան եւ աշխատում են, եւ մենք օգտվում ենք։ Ուկրաինական մետաղը միշտ էլ հիմնականում լաստանավով եկել է Հայաստան։ Շատ բարի, լուծումները ինչպիսին են, պարոն Աղաջան։ Որքան էլ տարօրինակ չլինի, ես իմ լուծումը համբերության մեջ եմ տեսնում։ Այո, մենք ծանր վիճակում ենք։ Այո, մեր մաքսային կցորդը դեսպալատան աշխատակից ունենք, գիտեք, մաքսային կցորդ Ռուսաստանի Դաշնություն, մեր դեսպանատանը Ռուսաստանի Դաշնությունում, Հայաստանի դեսպանատանը, տան մաքսային կցորդ Արամ Թանանյանը, այն անձնավորությունն է, որը չափազանց մեծ աշխատանք է անում Լարսում։ Ես չեմ նախաձում իրավիճակին, պատկերացեք, ինչքան մեքենա, ինչքան պրոբլեմ, արագ փչացող կամ այլ պահանջներից ելնելով, ես գիտեմ նույնիսկ այս եվրոպական չեմպիոնատը, որ Հայաստանում անցկացվեց, այդ սարքավորումները բերելու համար անձամբ ինքներ զանգում, խնդրում, որ հերթերի մեջ չպահեն, արագ այդ սարքավորումները գան, որպեսզի մենք պրավալի չենթարկենք այդ
araştrăciune. Այնպես որ իրա այնտեղ բավականին բարդ է, բայց սպասելիքը մեր հետևյալն է, սպասելիքը այն թունելի շինարարությունն է, որը շատ ստաբիլ իրականանում է. Թվում էր, թե կլինի հերթական քաղաքական պիար անելու համար քաղաքական գործող իշխանությունները նույն Վրաստանի փորձում են դա ներկայացնել որպես չափազանց մեծ գործ, բայց իրականում այդ գործը սկսվեց արվել. Ես չէի հավատում, որ կարող է այդքան խոսելուց հետո եւ այդքան տարիներ այդ թեման քննարկելուց հետո այս պայմաններում Վրաստան, Ռուսաստան քաղաքական այս հակադրման պայմաններում, գիտեք ինչ վիճակ է, Ռուսաստանի ուղղությամբ թունել նոր կառուցվի, որը կես միլիարդ դոլարից ավել արժի. Այդ թունելը շինարարությունը զուտ թունելի անցք այդ, որ պետք է ավարտվի 2024 թվականին է նախատեսված, այսինքն 2 տարի հետո. Առավելագույնը եւս 1 տարի եւ այդ դա կաշխատի։ 3 տարի հետո մենք կունենանք, հա, ես հիմա կարող են իհարկե ինձ ասել, հիմա ինչ մերդենք սпасել այդ 3 տարի եւ երբ կանցնի, բայց այս 3 տարի ոչինչ չանենք, այո, պետք է փորձենք անել, այո, լաստանավը դա, երկաթուղային վագոնը, լարսն է, այո, ես հիշատակեցի մեր մաքսային կսորտին, նրանք այսօր էլ են փորձում լուծում տալ, լուծումը մեկն է, որ հայկական վերնատարները զուտ մեզ համար իհարկե, ոչ թե գլոբալ լարսի հարցը լուծելու, գլոբալ լարսի հարցը կլուծվի 3-4 տարի, տարվա ընթացքում 3 տարի, մասնավորապես հայկական վերնատարների համար, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ է, եւ Հայաստանը պետք է ունենա առավելություն կամ գոնե տարբերություն այլ իր կարգավիճակ վերնափոխադրումների, սահմանային հատումների, մաքսային ձևակերպումների ոլորտում, վերջնաշո մաքսայինում մենք ունենք, գիտեք, Ռուսաստան գնացող կամ Ռուսաստանի Դաշնություն կամ ԵԱՏՄ այլ երկրներ գնացող եւ այնտեղից եկող բերդերը մաքսային ձևակերպում այն տեսքով, որ տեսքով Եվրոմիությունից եկողները կամ այլ երկրներից եկողները չեն ասում։ Դա ուրիշ իրավիճակ է եւ ուրիշ ընթացակարգ է։ Կարծես ավելի պարզեցված, պարզեցված, այո, բայց ինչու ամենտեղ մենք այդ պարզեցվածը ունենք արդեն երկրի խորքում, իսկ սահմանային անցման կետում այդ պարզեցված մեխանիզմը չունենք։ Տրամաբանական է, որ մեր իշխանությունների խնդիրն է այսօր մեր բեռնատարների համար ունենալ առանձին կարգավիճակ։ Սա փոխում է, իսկ մնացած ինչ էլ անենք, որակական, արմատական փոփոխություն չլինի։ Միայն քաղաքական կամ ունենալու հետ ռուսներին համոզելու, իմիջիայլոց գնում են այդ բանը։ Ռուսների հետ աշխատելու։ Աշխատելու։ Ցավոք սրտի զուտ ժամ, բացառապես զուտ ժամանակի սղությունն է, որ եւս մի եզրափակիչ հարց պիտի տամ ու ձեր մասնագիտական հետագիծը հաշվի առնելով, փորձը հաշվի առնելով կխնդրեի, որ դուք գնահատեք։ Արդյոք այս տարածաշրջանային ամբողջապակումը առհասարակ ձեր ոլորտի, ձեր համկարության ներկայացուցիչները հավանական են համարում, թե չէ, ինչ է սա խոշոր հաշվով մեր բեռնափոխադրման լոգիստիկայի ոլորտում փոխելու, համարենք վաղը ապաշրջապակումը տեղի ունեցել։ Ինչ է տեղի ունենում բեռնափոխադրողների հետ։ Լարսը թողնում ենք եւ գնում ենք Ղազախով դեպի Ռուսաստան, ո՞ ինչ է տեղի ունենում, ինչ են կարող։ Նախ Լարսը, եթե այսօր այս իրավիճակը պահպանված լիներ եւ մենք ունենայինք ազատ երթևեկելու իրավունքը ենթադրենք ավտոտրանսպորտով դեպի Ռուսաստանի Դաշնություն, այո, որոշ դեպքերում մենք կարող ենք գերադասենք 10 օր, 20 օր կանգնելու փոխարեն անցնել հավելյալ 1500 կիլոմետր Երևանից Մոսկվա անցած հատվածում եւս այդ 2000 կիլոմետր, այսինքն Ղազախի հատվածով ինքը 1000 կիլոմետր, 1500 կիլոմետր ավելի, դե միայն բանի սահմանից այդ կարմիր կամուրջ կոչեցյալի Կրասնի մոստը, որը սովորաբար համարվում է երեք երկրների ամենամոտիկ սահմանային կետը, այս անդրկովկասյան երկրները ի նկատի ունեմ, մինչև Բաքու արդեն 650 կիլոմետր է։ Հələ պատկերացրեք, հետո Բաքվից պետք է բարձրանաս մինչև Դերբենդ։ Այսինքն այդ հատվածում դեպի Ռուսաստան ճանապարհ չկա, մենք պիտի բարձրանանք միայն Կասպից ծովի ափին Դերբենդ անցակետներ այդտեղ։ Բացարձակ իմաստ։ Այսինքն դուք գնում եք մինչև Կասպիցով, բարձանում եք Հյուսիս Դերբենդ, մտնում եք Դաղեստան եւ այնտեղից
վերադառնում ենք նո դեպի արևմուտք եւ դե հյուսիս արևմուտք որպեսզի այն ճանապարհը որը որ լարսը օգտագործում ենք դեպի նոր գալի կպնում ենք այո մոտավորապես գալիս կպնելու եք այդ ճանապարհին վերջի հատվածներում բայց ընդհանուր երկարությունը մոտավորապես 1500 մի գուցե 1400 լինի մոտավորապես այդ կիլոմետրաժի մասին է խոսքը հիմա պետք է մտածել ով ինչ կգերադասի ու այո եթե դու փչացող կամ արագ հասնելու բեր ունես Միգուցե գնաս այդ ծախսերին եւ գնա։ Եթե մրցունակ լինես, եթե ոչ կարող է մետաղը գիտես ոչի չի լինելու, կսպասես, կգնաս այս ճանապարով։ Բայց տենդենսը այսօր, այո, գնում են, նվազում են հերթերը։ Եթե արտարոց ոչինչ տեղի չունենա, մեր հաշվարկով հունիսի ավարտին արդեն կլինի քիչ թե շատ տանելի այդ անցումային կետը ասելուց, այսինքն կկորցնենք 5-6 օր եւ մենք կհայտնենք այդտեղ, այլ ոչ թե մի ուղղությամբ, այլ 2-3 շաբաթ։ Եվ մի ուղղությամբ։ Եվս մի չափազանց կարևոր հարց, պարոն Աղաջանյան, եւ եզրափակենք, ինչ վերաբերում է երկաթգծին, առհասարակ, մասնագիտական համակարգություն, ինչ է կարծում։ Սա խելքին մոտ է Նախիջևանով, Մեղրիով, Բաքվով երկաթգծը օգտագործելու ասել, որ սա հաջողակ նախաձեռնություն է։ Մեկ բառով լավ ես չեմ կարող ասել, այո կամ ոչ, սև ու սպիտակով, ես ընդհանրապես մի բան ասեմ, պետք է հիշեք, ես մի քանի ամիս առաջ, երբ որ խոսակցություն էր գրում Զանգեզուրի տարածաշրջանով երկաթուղու վերականգնման մասին, այն ժամանակ էլ ասել եմ եւ այսօր էլ կրկնելու եմ, որ այդ ճանապարհը ավելի ձեռնտու է մեր հարևաններին, քան մեզ, ըստ էության ոչինչ չի տալիս։ Այս միտքը ես բարձրացնեցի, ես ստացա շատ բացական արձագանք տարբեր կառույցների կողմից եւ շատ զարմացա, որովհետեւ ասեցի, այդ ճանապարհի վտանգը տեսնում եմ նրանում, որ Հայաստանի տարածքով անցնելու դեպքում այդ բեռները, ոչ մեր հարևանների, միշտ կարող է ինչ-որ մի բանի ռաստ կան, հա, դժբախտության, օրինակ պայթեց երկաթուղային վագոններից մեկը, ինչ տեղի կունենա։ Ես ասել եմ դա բառացիորեն, ես դիվանագետ չեմ, դրաမှာ կասել եմ պարզ, կպայթի Հայաստանի տարածքում երկաթուղային վագոն, հարևանները կասեն, Հայաստանը չապահովեց մեր ճանապարհի անվտանգությունը, մեր բեռների փոխադրման անվտանգությունը, եւ ինչպես որ Սիրիայում է այսօր տեղի ունենում, թուրքական բանակը վերահսկում է հիմնական ճանապարհները, այնպես էլ տեղի կունենա այստեղ կմտնեն բանակ եւ կվերահսկման կվերցնեն այդ ճանապարհը եւ դա մենք շատ դժվար հետո կարողանանք հետ բերել։ Ես ասել եմ շատ կոպիտ ձևով եւ ես շատ զարմացա եւ պատահական չի որ այս թուղթը իմ առաջ է դրված, շատ զարմացա որ բառացիորեն մեր երկրի վարչապետը նույն բառը ցիտեց ինձ, բայց դիվանագիտական լեզվով։ Ես ընդհանրեն այս նախադասությունը կարդամ, Ադրբեջանը փորձում է տարածաշրջային նայային կոմունիկացիաների բացման օրակարգը իրականացնել այնպես, որ դրա արդյունքում Հայաստանի շրջափակումը ոչ թե հաղթահարվի, այլ ընդհակառակը ավելի խորանա, կամ էլ Հայաստանի նկատմամբ ագրեսիվ քաղաքականության նոր հիմնավորում դառնա։ Սա այն է, որ ասում եմ, երկաթուղային վագոնը կպայթի եւ դա կլինի հիմնավորում նոր։ Սա արդեն ես չեմ ասում։ Ես հուսամ, որ այս ռիսկերը, եթե վարչապետը դրա մասին է, ես հույս ունեմ, որ այս բոլոր ռիսկերը հաշվի են առնվել։ Ես էլ հույս ունեմ, որ սա ուրեմն գիտակցել է։ Այո, ու գործընթացները ընդհանրապես զուտ հայկական բարենպաստունով։ Պարոն Աղաջանյան, անչափ շնորհակալ եմ շատ կարևոր եւ արժեքավոր մեկնաբանությունների համար եւ ես հույս ունեմ, որ այս զրույցին ականջալուր կլինեն նրանք, որոնք զբաղվում են շատ կարևոր հարցերով եւ հաշվի կառնեն են բոլոր մտավախությունները, որ դուք ներկայացրեցիք։ Կրկին շատ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ եկաք։ Ես մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ տաղավարում ջուր ընկալել է ապավեն Բեռնափոխադրող ընկերության նախագահ Գագիկ Աղաջանյանին։ Մնացեք մեզ հետ, շարունակում ենք։